Երկիր մեդիա, Նիկոլ Փաշինյանը նախորդին հայտարարեց, որ Հայաստանը պատրաստ է զորքերը հետ քաշել Հայաստան-Ադրբեջան 1991 թվականի սահմանային գծի ողջ երկայնքով քարտեզների։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակն է նշել, որ Փաշինյանը պետք է պարզաբանի, թե ինչ նկատի ունի 1991 թվականի սահմաններ ասելով, հա, կպարզաբանեք ինչ նկատի ուներ։ Ինքնակ են հայտ, պատասխանը իրենք էլ ունեն։ Եվ այդ պատասխանը մեր պետական սահմանի արձանագրված հատվածն է, եւ այդտեղ որևէ խնդիր գոյություն չունի։ Ինչ ի նկատույնը պարոն Փաշինյանը դա առաջի անգամ չի հնչեցվում, որ զորքերը հայլային տեղաշարժանենք, որը այդպես էլ մնացել է անպատասխան։ Երկրորդ հարցն է վերջում։ Եթե հավելում եմ, խնդրեմ։ Քարտեզներ հրապարակվեցին այդ հայտարարությունից հետո 1991 թվականի, ինչ որ քարտեզներ էին, որտեղ Տիգրանաշեն գյուղն էր վտանգի տակ դրվում ըստ այդ քարտեզների Տավուշի մարզի այսպես կոչված անկլավները, սա կապ ունի Նիկոլ Փաշանյանի հայտարարության հետ այդ քարտեզները։ Մենք շարժվում ենք մեր ձեռքի տակ եղած մեր պետական սահմանի հետ կապված քարտեզներով, եւ դա հաստատված է նաեւ ռազմական մասը քարտեզների գլխավոր շտաբի մշտական օգտագործված քարտեզներով։ Սովետական միության։ Ազատություն ռադիոկայան, Աստղիկ Բեդևյան։ Շնորհակալ եմ։ Պարոնայք, ընդդիմությունը կարծում է, որ տեղի Չի քան հերրոտիկին Բեդևյան։ Մանգամ գտնի։ Հա, ստեղ եմ։ Այդպես։ Ընդդիմությունը կարծում է, որ տեղի դեպքերի հետ կապված բաց թողումը քաղաքական իշխանությանն է եղել։ Ես ուզում եմ իմանալ, երբ է վարչապետը տվել այդ հայտնի հանձնարարականները, որի մասին ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ խոսեց, արդյոք մարտի 30-ից առաջ, թե 30-ից հետո, երբ արդեն առաջ խաղացումը կար, եւ ընդհանրապես ինչու ձեր կարծիքով վարչապետի հանձնարարականը հարականները չեն կատարվում, որի մասին հենց նույն հարց ու պատասխանի ժամանակ ինքը խոսեց, եւ ծառայողական քննության մասին խոս գնաց Պանկոչյան, դուք էլ եք ասել։ Ես ուզում եմ իմանալ այդ ծառայողական քննությունը ազգային անվտանգության ծառայությունում, թե պաշտպանության նախարարությունում է անցկացվում։ Շնորհակալ եմ։ Ուղիղ սկսենք Տիգին Բեդևյան։ Տիգին, Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականները չեն կարող չկատարվել։ Պարզապես կարող են թերանալ։ Կարող են թերանալ, թերություններ իհարկե կան, դրա մասին բազմիցս արձանագրվել է, նաև ես եմ արձանագրել, եւ տեսնում եք, որ նաև մենք չենք հետամուտ ենք, որ այդ թերությունների մասին բացահայտվեն եւ մեղավորները պատժվեն, դա չի խնդիրը։ Ինչ վերաբերվում է, որ մյուս հարցավորներ հանրականների տալու մասին, թե երբ է տվել, բնականաբար հանրականները տրվում են այնտեղ եւ որտեղ քննարկվում են իրավիճակները։ Դա անվտանգության խորհրդի նիստերի ժամանակ կարող են տրված լինեն։ Բայց երեք գիտեք, մենք քննարկում էինք անում այստեղ Հայաստան խմբակցության նաեւ խնդրանքով, եւ այդ քննարկման մասնակցում էր գլխավոր շտաբի պետը, եւ ընդդիմությունը ուներ հնարավորություն այդ հարցը տալու, վերջին հաշվով քննարկում եղել է թե չի եղել, հանձնարարականները ստացել եք թե չէ, թերացումները ինչի հետ էին կապված, թերացումների մասին խոսել ենք, բայց չգիտես ինչի շրջանցվեց հանձնարարականի լինել չլինելը։ Այդ դուք շատ լավ հարց եք տալի, այդ հանձնարարականները պետքա կատարված լինեին, եթե կային։ Հիմա այդ հանձնարարականների մասով ես հիմա չեմ կարող ասել, երբ ա տրվել հանձնարարական, բայց որ հանձնարարական չէր կարող տրված չլինել, դա կարող եմ վստահաբար ասել։ Ես ուզում եմ հասկանալ, դա առաջ խաղացումից հետո թե առաջ է տրվել։ Բնականաբար առաջ խաղացումից առաջ։ Ես նաև հավելեմ ձեր հարցի առաջին մասին ի պատասխան, երբ որ նշում եք, որ ընդդիմությունը մեղադրում է քաղաքական իշխանությանը տեղ համայնքում տեղի ունեցած միջադեպի համար, կներեք, բայց սա հերթական ուրեմն բացահայտումն է ընդդիմության էության, որովհետև նաև երեկվա փակ հանդիպման ընթացքում ընդդիմության համար ակնհայտ է եղել, թե ինչպես են տեղի ունեցել դեպքերը, եւ սա ակնհայտորեն Ադրբեջանի հերթական սադրանքն է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, սուվերեն տարածքի նկատմամբ։ Եվ երբ որ այս դեպքում Հայաստանի Հանրապետությունում գտնվող որևէ սուբյեկտ, առավել եւս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր, ոչ թե ասում է
հասցեական, որ սադրանքը տեղի ունեցել Ադրբեջանի կողմից, այլ ըստ էության, այսպես ասած, սկուտեղի վրա մատուցում է Ադրբեջանին մի թեզ, ըստ որի Հայաստանի քաղաքական ղեկավարությունը մեղավոր է իրավիճակի համար, կներեք, բայց այստեղ մենք կրկին ուրեմն գործ ունենք 5-րդ Շահրասյան գործելավոճի հետ։ Եվ սա ըստ էության հերթական բացահայտումն է ընդդիմության ուրեմն որպեսիության շնորհակալություն։ Անիբարել ես ավելի ասել, որտեղ սա շատ կարևոր թեմա է շահարկվող, նաև երեկվա քննարկման ժամանակ ակնհայտ դարձավ մտահոգությունները իրավիճակի ոչ թե ով է մեղավոր, այլ այս իրավիճակները բացառելուն էր միտված երեկվա ամբողջ քննարկումը, և դա ողջունելի է ըստ էության, իսկ որ այնուամենայնիվ Հայաստանի զինված ուժերը հակահարված տվեցին, իհարկե ունեցանք զոհեր։ Ես չեմ ուզում արդարացնեմ, որ այն բանով մխիթարվենք, որ նրանց զոհերը ավելի շատ են եղել, մեր ավելի քիչ, բայց այնուամենայնիվ, եթե մեր նման կեսվածքը զինված ուժերի չունենային, ադրբեջանական ուժերը շատ ավելի խորք կթափանցեին և տեղակայվեին այդտեղ։ Ես կարծում եմ, որ հետագայում մենք պետք է ելնենք այն իրողությունից, որ զինված ուժերի և կարողությունները, և ուժը, և բովանդակությունը պետք է լինի այն մակարդակի վրա, որը պետք է լուծի իր առջև դրված խնդիրը, այն ինչ որ մերն է, մերն է, դրանից ավել, եթե հակառակորդը ոտնձգություն պետք է անի, ինքը պետք է իմանա, որ հարվածը ստանալու, եւ այդտեղ իշխանությունների հանձնարարական լինել չունենի նշանակություն, զինված ուժերը իրենց առջև դրված խնդիրը առանց հանձնարարականի պետք է իրականություն դարձնեն։ Կառավարական քննություն բնականաբար անպայման կլինի, որովհետև առանց դրա չի կարող, որովհետև եթե խոսում ենք թերացումների մասին երեկել ենք խոսել, դա որպիսի ավելի շեշտադրված և ճիշտ առարկայական մոտեցում ունենա, անպայման մասնագիտական քննության արդյունքում պետք է գանք որոշակի եզրահանգումների։ Աստղիկ ջան, ներողություն եմ խնդրում, կարող եք մեկական հարց տալ։ Ես դա էլ ասեմ, ԱԱՀ-ում անպայման կլինի, նաև անհրաժեշտության դեպքում զինված ուժերում էլ կլինեն ծառայական քննություններ, որտեղ այստեղ և սահմանապահ զորքերը ունեցել են գործառույթ, և զինված ուժերն են ունեցել, այստեղ ներդաշնակման խնդիրներ կան, նաև այն խնդիրը, որ դուք բարձրացրեցիք, այնուամենայնիվ հարց ու պատասխանի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետը, երբ որ ասում էր կոնկրետ հանձնարարականներ են եղել, մնում է այդ հանձնարարականները ուսումնասիրվի ծառայական քննության արդյունքում, ինչ մակարդակով են կատարվել կամ չեն կատարվել, թե չեն կատարվել, ապա պատճառները որտեղ են, որովհետև երեկվա լսումների ժամանակ նաև մեր համար, նաև մեր ընդդիմադիր գործողների համար իրավիճակը ավելի պարզ դարձավ, որ այնուամենայնիվ զինված ուժերը իրականացրել են իրենց առջև դրված խնդիրը, տվել են զոհեր, կանգնեցրել են քաղաքագործի սադրանքները, և ավելին մենք, երբ որ ԱԱՀ-ն տարածում էր հաղորդագրություն, որ որոշ բարելավումներ այդ օրերի ընթացքում գոյություն ունեն, նաև այդ բարելավումների նյութական բովանդակության մասին խոսակցություն եղել և գլխավոր շտաբապետը ներկայացրել է դա։ Եվ այդտեղ որևէ լարվածություն կամ հարցեր չի առաջացել, որովհետև ամեն ինչ հիմնարված եղել, և ես նկատեցի, որ շատերն էլ տիրապետում էին նաև այն ինֆորմացիային, որ ուզում էին լսեին գլխավոր շտաբի պետից։ Ձեր հարցը խնդրեմ ներկայացեք։ Նյու Արմենիա, Մանյա Պողոսյան, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարեց, որ Մոսկվան Երևանից պարզաբանումներ է պահանջում ՆԱՏՕ-ի զորավարժություններին Հայաստանի մասնակցության մասին, և սպասում են հայ գործընկերների պատասխանին։ Ընդհանրապես հայկական կողմը ինչ պատասխան ունի։ Ես մի փոքր ասեմ, որ ես լսել էի, որ Մարիա Զախարովան նույնիսկ պատասխանել է Արմեն Խաչատրյանին, բայց այդ մասը չգիտեմ, երևի պարոն Հովանեսյան եթե գիտի, թող պատասխանի։ Գիտեք, այդ ձևակերպումը առասարակ Մարիա Զախարովան Հայաստանից պարզաբանումների պահանջում, ճիշտ ասած, մի քիչ անհասկանալի է։ Հայաստանի Հանրապետությունը առաջ է շարժվում Հայաստանի Հանրապետության պետական շահերով և ամեն ինչ անում է իր զինված ուժերի մարտունակությունը բարձրացնելու ուղղությամբ։ Եվ այդպես էլ շարունակվելու է։ Հայաստանի Հանրապետությունը իր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի հետ շարունակում է ջերմ բարեկամական ռազմավարական հարաբերությունները, իր ջերմ հարաբերությունները շարունակում է նաև այլ երկրների մեր գործընկերների հետ, և ամեն ինչ անում է ի նպաստ Հայաստանի Հանրապետության
զինված ուժերի զարգացման եւ մարդունակության բարձրացման։ Շնորհակալություն։ Մի բան եմ ավելի ասնեմ, քանի որ Մարիա Զախարովայի թեման արձարացեցիք, Տիգին Զախարովան նաեւ ասել էր, որ Ռուսաստանի անմիջական մասնակցությամբ գործողությունները ստացել են դադար։ Ասեմ ձեզ, գուցե Ռուսաստանը կասկածի տակ չեմ դնում Տիգին Զախարովի ասացները, որ ինչ-որ ձևաչափով մասնակցել են, բայց այնուամենայնիվ կռվել է Հայաստանի զինված ուժերը։ Եթե մենք չկրվենք, զոհեր չտայինք, ինչքան ուզում են, թող Ռուսաստանի արտաքին գերատեսչությունը զանգեր աներ աջուձախ, դա խնդիրի լուծմանը չէր տանելու, և խնդիրը լուծվել է բացառապես առաջին հերթին մեր զինված ուժերի և մեր զինվորականության քաջարի գործողությունների արդյունքում։ Այսինքն եղել է, որ Ռուսաստանը միշտ օրթել, որ ես պարզ չպատասխանեցի, այնքան պարզ եմ ասել։ Դրանից պարզ չի լինում։ Հաջորդ հարցը, Սիվիկ եմ ձեր հարցը։ Բարև ձեզ, լուրեր տարածվեցին, որ սահմանապահ զորքերի հրամանատարը ազատվել է աշխատանքից, եթե ծառայական քննություն չի եղել, ինչ հիմքով է ազատվել, և ես ճիշտ եմ հասկանում, որ այդ տեղ գյուղի այդ հատվածը Լաչինի միջանցքի 5 կիլոմետրի մեջ է մտել, և ըստ էության եղել է ռուս խաղապահների պատասխանության գոտում, եթե այդպես է, ապա իրենք արդյոք չունեն իրենց պատասխանատվության բաժինը ու արդյոք դիմել եք ռուսական կողմին այս հարցում։ Այդ հարցը է քննարկվել այստեղ, բայց դրա մասին մանրամասն հիմա ես որևէ բան ասելու իրավասին չունեմ։ Եթե երեկվա քննարկման ժամանակ ձեր հարցի այդ մասը այստեղ քննարկվել է, բայց հիմա ես ուզում եմ ասեմ սահմանապահ զորքերի եւ ծառայական քննության հետ կապված։ Սահմանապահ զորքերի հրամանատարը այս ընթացքում ծառայգույն իրավիճակում իր առջև դրված խնդիրները որպես հրամանատար, որի հետ ես առնչվել եմ որպես անձնաժողովի նախագահ, կարող եմ ասել, որ ինքը եւ բարոյական եւ պրոֆեսիոնալ առումով բարձրակարգ սպա է։ Հիմա իր պաշտոնից ազատվել է ինչքանով է կապված տեղգյուղի դեպքերի հետ, ինչ որ չափով կարող առնչություն ունենա, բայց դրա համար էլ պետք է ծառայական քննությունը տա այն պատասխանը։ Այստեղ կարող է եւ սահմանապահ զորքերի հրամանատարի պաշտոնազրկումը կապված չի, կարող է կապված է, բայց ամեն դեպքում պաշտոնազրկման համար հիմքը հանդեսացել ազգային ամբողջական ծառայության տնօրենի առաջարկը վարչապետին, և դա հիմա քննարկման առարկա չի։ Եթե կվերսվի կադրերի տրամարության տակ, հետագա իր պաշտոնավարման ընթացքը որոշելու և ընթացք տալու համար։ Այստեղ եկեք այդ բանը չկապենք միայն տեղգյուղի հետ, կարող է նաև պաշտոնների տեղաշարժ լինեն արդյունքում, և այդ պաշտոնների տեղաշարժը միտված պետք է լինի նաև հետագայում մեր սահմանապահ զորքերի պաշտպանական գերատեսչության ստորաբաժանումների ներդաշնակ համագործակցության առումով ևս։ Խնդրեմ Ազգորաթերթ։ Ինձ էլ էր նախ հետաքրում, թե ինչ-որ արտահոսք եղա, որ պոստի մոտով են անցել ադրբեջանցիները, որ եկել են մեր կողմ, բայց կարևորը ուրիշ է ինձ համար այդ հարցը, մասամբ ստացա պատասխանը։ Կարևորն այն է, որ ինչ-որ տեղերում գրվում է, կարդում ենք, մամուլում է լինում, հա, ձեր ասած, այո։ Հիմա ինձ ուրիշ բան է հետաքրում, անցած կառավարության նիստին վարչապետը, որ խոսում էր տեղգյուղում բարելավման մասին, նա ասում էր, որ առաջ են եկել, հետո քարտեզների տարընթերցումներ են եղել, հետո իրար հետ ինչ-որ համաձայնություններ են եղել, և ինչ-որ 7 կիլոմետրի վրա բարելավում է եղել։ Հիմա այդտեղից ենթադրություններ կան զանազան էլի մամուլում, որ այդտեղում սահմանազատում է տեղ ունենում, ովքեր դա կարող են անել, զինվորները որոշում են սահմանը, թե դա այլ ինստանցիաների հրահանգներով է լինում, և առհասարակ տեղական նշանակության տեղում հենց, տեղգյուղում, սահմանազատում կարող էր լինել, գուցե այդպես բացատրվեց, թե ինչպես են այդ պիկապը անցնում հայկական խմբերի միջով և գալիս հասնում է այդտեղ, ինչ-որ հանդիպման, այդպես է թվում համենայնդեպս։ Դուք այդ պիկապի շարժի մեջ սահմանազատում եք տեսել։ Չէ, որ սահմանազատման և սահմանագծման հետ կապված կան ստեղծված հանձնաժողովներ, և շատ լավ գիտեք, որ այդ մեր հանձնաժողովը ղեկավարում է փոխվարչապետ Մհեր Գիրիկյանը։ Հանձնաժողովի նիստերը ինչ
պարբերականությամբ եմ հանդիպում եւ ինչ հարցեր են քննարկում, ոչ մի կապ չունի տեղ գյուղում ստեղծված իրավիճակի հետ։ Այլ դա կապ ունի մեկ շարք այլ հանգամանքների հետ, որի ճշգրտումը պետք է անենք, բայց նաեւ հակառակորդի առաջխաղացումը կասեցվել է, որը պետք է դաս հանդիսանա, որ եթե մենք ֆիքսում ենք, որ դա մեր տարածքն է, իրենք էլ պետք է ընդունեն, որ դա մեր տարածքն է։ Մենք որևէ ցանկություն չունենք սահմանագծման, սահմանազատման տեսանկյունից սկսենք մարտական գործողությունների մեջ, որտեղ երկուստեք մարտկային կյանքեր են գնալու։ Շնորհակալություն, Նարեկ Կիրակոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ մի ճշտող հարց, երբ որ ասում ենք տեղ գյուղում այդ բախում առաջացել է տեղակայման կետերը ճշգրտելուց, դա այն հայտնի հանձնաժողովների շրջանակում է եղել այդ ճշգրտումը, որ փող վարչապետերի մակարդակով ստեղծվել է, թե դա զուտ այդ առաջխաղացումից հետո տարածքների ճշգրտման մասին է։ Ոչ թե տարածքների ճշգրտման, դա հանձնաժողովների ոչ մի կապ չունի։ Իրենք խախտել էին, հա, ընդունված սահմանագծերը, որը որ հաստատված սահմանագծեր էին այդ տեղանքի համար։ Եվ այդ խախտումից հետո բնականաբար առաջացել էր լարվածություն։ Հիմա խախտման հետ կապված ուսումնասիրությունները շատ բան ցույց կտան եւ կարծում եմ, որ հանրության ինչ-որ չափով հասանելի կլինի, ոչ թե արտահոսքերի, այլ այսպիսի հանդիպումների ընթացքում։ Ինչ վերաբերում է, չեմ ավարտել։ Ինչ վերաբերվում է, որ դրանից հետո դեպքերը ոնց զարգացան, դա բոլորիդ համար բաց հասանելի է եղել, նույնիսկ պիկապի մասին եք խոսում, նաև գործողությունների ընթացքում երեք էլ քննարկվեց, ոնց սկսվեց, ոնց կրակեցին, ինչու էր կորպուսի հրամանատարը այդտեղ, դա էլ է շարքում, բանակցողը ինչու է կորպուսի հրամանատարը, կորպուսի հրամանատարը տվյալ տարածքում էր, որպեսզի նման երևույթները առանց կրակելու լուծվեին, նման ազդեցիկ պաշտոնյա զինվորականը պարտադիր է եւ իրենց կողմից եւ մեր կողմից։ Հիմա այդտեղ կապել սահմանագծման, սահմանազատման հետ, կարծում եմ, որ դա տեղին չի։ Պարոն Քոչարյան, եւ իմ հիմնական հարցը կներեք, Նարեկ ջան, կարող եք տալ մեկ հարց, կարող եք տալ յուրաքանչյուրդ մեկ հարց, 5-րդ տարիքը ունի հարց, եւ ունենք մեկ րոպե։ Պարոն Քոչարյան, կներեք, երբ որ ելի երկար, բայց դուք ջնջում եք։ Հարգելի Նարեկ, մեկ հարց կարող եք տալ։ Երկրում ինչ տեղի ունենում է այս իշխանությունները մեղադրում է 5-րդ Շարասյանը, չգիտեմ, սամանների հետ կապված, մի խոսքով բոլոր խնդիրներ կապված, եւ այսպիսի հարց առաջում, այս իշխանությունը եթե գիտակցում է, արձանագրում է, որ 5-րդ Շարասյան այդ ինչքան անզոր է, որ չի կարում այդ 5-րդ Շարասյան դեմ առնի, եթե իսկապես կա, որ թե դա հարմար առիթ է ձեր համար, որ ձեր թերացումները բարդեք այդ ենթադրյալ երևակայական 5-րդ Շարասյան վրա։ Պարոն Գրիգորյան, դուք մի քանի արձանագրում արեցիք, մեր իշխանությունները որակեցիք որպես այս իշխանություն, այս իշխանությունը ձեր իշխանությունն էլ է, մեկ, ուզեք թե չուզեք, ենթարկվեք այդ համանդրական կարգին։ Հաջորդը, 5-րդ Շարասյան, դուք ամեն օր առնչվում եք դրան, առանց դրա անունը տալու, 5-նա, 6-նա, 7-նա, կան այդ Շարասյունները, կան, ով ասեց, համբերեք, այնպես կզսպեն, բայց քնի հանձնաժողովն էլ աշխատում, որպեսզի արձանագրվի փաստացի, բայց այդ փաստացի տվյալները այնքան օրորի շատանում են, որ չարձանագրել դա, փաստորեն դա հնարավոր չի։ Նույնիսկ հարց ու պատասխանի ժամանակ վարչապետի մակարդակով ես այդ հարցը չեցրել եմ, որովհետև դա ոնց որ թե մեր երկրում քննարկվող երկու sense լավ թեմա են գտե մեր լրատվական կառույցները՝ դասալոգություն եւ 5-րդ Շարասյան, որ 5-ի անունը դնեմ 6, վաղը 6 է քննարկելու, դրանք գոյություն ունեն, մտեք TikTok-երը եւ նայեք, թե նույնիսկ ռազմական գործող ուշադիր լսեք, հարգելի լրագրող, տվել եք հարցը, պատասխանը ստացեք, մենք այդպես ենք, չէ՞ միշտ աշխատել իրար հետ։ Տիկի պարոն Գրիգորյան, չէ, պատասխանը արգել լրագրող, դուք չեք եկել, չէ, ուրեմն լսեք, ուրեմն այդ Շարասյունների հետ կապված խնդիրները բազմաշերտ են, դա կարելի է գտնել եւ քաղաքական դաշտում, եւ զինվորականության մեջ։ Ինչ է կարծում այդ Շարասյան գոյություն, եթե չլիներ հետ պատերազմյան Հայաստանում բանակին կհրավիրեին Բաղրամյան փողոց, եթե այդ խնդիրը չլիներ, Բարսաշյան զինվորականները, որ կանչվում են քնիչ հանձնաժողով, փոխանակ այդ բերրից թոթափեն իրենց, հաստատում են իրենց գոյությունը նաև այդ Շարասյունների մեջ չգալով, այդ իրենց իրավունքն է, թողանեն, բայց փաստերը լրիվ այլ բանի մասին են խոսում։ Շարասյունների գոյությունը հաստատում եմ, որ շարքման բան չդնեք, ինչպես պետք է պայքարենք դա դեմ, դրա դեմ պետք է նաև դուք մասնակից լինեք այդ պայքարին։ Բայց դուք ոնց որ թե ցանկություն չունեք, ընդհակառակը
դուք այլ նպատակներ եք հետապնդում եւ այդ նպատակները նույնիսկ պատերազմի ժամանակ ինձ ցույց տվեցին, թե ոնց բլոգեր խոշոր փոքր, ինչ որ մի բլոգեր գրել էր Երևանում, նույնիսկ պատրաստի փոսեր են փորել։ Գետինը մտնես պատասխան անարող ասել։ Ինչի՞ չգիտեք, ով ով է վերջանում ազգյունն։ Շատ լավ։ Ժամանակը սպառված է, շնորհակալություն։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Եհեչուկս մեր կողմից գործադրված բոլոր ջանքերի ցավոք չհաջողվեց Հայաստան-Ադրբեջան սահմանի տեղի գյուղի հատվածում սահմանապահների ընթացող տեղակայումը իրագործել առանց սրացումների։ Մարտի 11-ին ադրբեջանական զինված ուժերը այդ հատվածում հերթական սադրանքն իրագործեց, որի արդյունքում մեր զինված ուժերի 4 զինծառայողներ զոհվեցին, անznavirabar կատարելով իրենց զինվորական պարտքը եւ պաշտպանելով Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցենք մեր ընկած եղբայրներին։ Շնորհակալություն։ Դեպքի մանրամասներին այս պահին չեմ անդրադառնում, որովհետև կարծում եմ հրապարակված տեսանյութը պատկերացում տալիս է տեղի ունեցածի մասին։ Ինչ վերաբերում է տեղ գյուղի հատվածում մարտի 30-ից ստեղծված իրավիճակին, կարծում եմ իրադրությունը մանրամասն քննության կարիք ունի, այդ թվում գնահատելու մեր գործողությունները պետական սահմանի խնդրու առարկա հատվածը ի սկզբանե պահպանության առնելու գործողությունների առումով։ Միևնույն ժամանակ պիտի արձանագրեմ, որ նշված տեղամասում Ադրբեջանի գործողությունները սադրիչ են եւ հակասում են 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայում եւ 2022 թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում կայացած հանդիպումների արդյունքներով ընդունված հայտարարություններին։ Սահմանային իրավիճակի քաղաքական գնահատականի առումով կարծում եմ կարևոր է նախորդ օրը Եվրամիության կողմից տարածված հաղորդագրությունը, որտեղ ընդգծում է 1991 թվականի սահմանագիծը, խոսքը հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ միջև գոյություն ունեցած վարչական սահմանագծի մասին է, որը 1991 թվականի դեկտեմբերի 21-ին Ալմատայի հռչակագրով վերածվել է պետական սահմանի։ Ահա այդ սահմանագիծը պետք է հարգվի, արձանագրվել է Եվրամիության հայտարարության մեջ։ Դրանում ընդգծվում է այդ սահմանագծի սահմանագծից երկու կողմերի զինված ուժերի ետքաշումը ապահով հեռավորության վրա, որպես իրադրության կայունության հուսալի երաշխիք։ Հարկ եմ համարում ընդգծել, որ Հայաստանը պատրաստ է գնալ նման միջոցի Հայաստան-Ադրբեջան 1991 թվականի սահմանային գծի ողջ երկայնքով։ Մենք այս մասով մեր պատրաստակամությունը հայտնում ենք 2021 թվականից եւ նման գործողությունը բխում է վերահիշատակված Պրահայի քարակոմ եւ Սոչի երակոմ պայմանավորվածությունների տրամաբանությունից։ Նման լուսմանը խոչընդոտում է Ադրբեջանի ապակառուցողական մոտեցումը։ Ադրբեջանը սիստեմատիկ կերպով ի ցույց է դնում միջազգային հարթակներում ձեռքբերված պայմանավորվածությունները չկատարելու իր գործելակերպը։ Այդպես է գերիների ազատ արձակման հարցում, այդպես է հրադադարի ռեժիմի պահպանման եւ ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման հարցում, որի շուրջ գրավոր համաձայնությունը ձեռք է բերվել 2022 թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում, այդպես էլ Լաչինի միջանցքի ապորինի արգելափակման հարցում, որը Ադրբեջանի կողմից շարունակվում է, իհեճուկս նաև միջազգային դատական բարձրագույն ատյանի հարթարդատության միջազգային դատարանի փետրվարի 22-ին կայացրած որոշման։ Բայց դատարանի որոշումը չկատարելու պարագայում կան նախանշված միջազգային մեխանիզմներ եւ մեր ջանքերը պետք է կենտրոնանան այդ մեխանիզմների գործարկման վրա։ Միևնույն ժամանակ, իհեճուկս բոլոր դժվարությունների, մենք շարունակում ենք հավատարիմ մնալ եւ ներգրավված լինել տարածաշրջանային բոլոր հարցերը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը
եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները բանակցություններով կարգավորելու քաղաքականությանը։ Մենք պատրաստ ենք նաեւ տարածաշրջանային տնտեսական եւ տրանսպորտային կապերի վերաբացմանը նախկինում մեր բարձրաձայնած սկզբունքների հիման վրա։ Պատրաստ ենք նաեւ սահմանների դելիմիտացիային Պրահայի եւ Սոչիի վերահիշատակված պայմանավորվածությունների հիման վրա։ Շնորհակալություն։ Ինչի մասին ուզում եի խոսել, արդեն Տիկին Բադալյանը խոսեց, ու նաև շատ լավ հասկանում եմ, որ ձեր տիրույթում չի հա այդ մեդիա տիրույթը վերահսկելը, բայց մի փոքր այլ տեսանկյունից անդրադառնամ, շատ հաճախ մենք ականատես ենք լինում, երբ հերոսատեսությամբ հաղորդավարը, լրագրողը հրավիրում է հյուր, ինչ որ քաղաքական թեմայով, եւ շատ հաճախ հարցը ձևակերպելիս չեզոքություն չի պահպանում, տալիս է վիրավորակավորումներ, շատ հաճախ վիրավորական վորակավորումներ, նաեւ իր կարծիքն է հայտնում, հա, այս այլ կամ այն հարցի վերաբերյալ պարտադրում, այս առիթով ինչ որ անելիք ունենք կամ ինչ որ պատիժ կամ վերահսկողություն, շնորհակալ եմ։ Կներեք, ժպտացի, որովհետև վերհիշեցի նորից այդ 6-7-րդ գլուխը, որ մենք առաջարկել էին, որտեղ այդ ձեր ասած համանապակումները հենց լրագնորի հանդեպ, վարողների հանդեպ պետք է գործեր, որը մերժվեց, եւ մենք այսօր այդպիսի դա ներկայորենքով համարվում է մեր միջամտությունը խմբագրական քաղաքականությանը, այսինքն նրանք ազատ են լինել ոչ թե լրագրող, այն լինել քարոջիչ, այն քաջալերել բռնության կոչեր, այս վերջերս էլ եղավ, մենք ասում ենք կախ ենք, ոչնչացնենք իրանց ընտանիքների հետ, եւ հաղորդավարը հենց հաճելի Արտակինովքին տմտմբացնում, ահա, սա, եթե մենք, ստեղ ինքնակարգավորումը չի օգնի, հա, այստեղ հստակ նորմեր են պետք, որոնք կամաց-կամաց այդ մարդկանց հնարություն չեն տա լրագրողական մասնագիտությունը փոխարինել, հա, այդ ամեն ինչով, ինչը ընդունելի չի, եւ սա միայն քաղաքականության մասին չի խոսքը, ապա քաղաքական ծրագրեր կան, որոնք ազդում են նաեւ, հա, երեխաների վրա, ի վերջո քաղաքական բովանդակությունը, եթե նայեցիք, մոտ ամբողջը միասին մոտ 20-22%-ն է ընդհանուր, բայց այդ նարատիվները, հա, բացասական բովանդակությունը, չարությունը, ատելությունը ոչ միայն քաղաքականության մեջ է, հասարակական հանրային բաներում, հարաբերություններում ադայվ դրսևորվում սերիալների միջոցով, հաղորդումների միջոցով եւ այլն, եւ դա նորից պետք է կրկնեմ, հա, թութակի պես համակարգված մի հատ լուծում ապահանջում առաջերթին օրեսդրության միջոցով, ելի եմ կրկնում, ինքնակարգավորմանը մի քիչ չեմ հավատում, եթե մենք թողենք ինքնակարգավորման եւ օրինակ, հա, ճանապարհային ոստիկան ծառայություն չլինի, ոչ մեկ կարմիլուսին չի նայի, չէ՞, անխուսափելի պատիժը բերում աներան, որ մարդիկ կամաց-կամաց սովորում են, եւ սովորում են, մենք տեսնում ենք, չէ՞, գոտի քցել կարմելույսի տակ, կանգնել հեռախոսով չխոսալ, այսինքն առաջինը պարտադրանք, միջև քո հասարակությունը Հայաստանում կգա ինչ-որ այն մակարդակի, որը մենք տեսնում ենք շատ երկրներում։ Արձագանք։ Շնորհակալություն։ Վերջին օրերս, հա, ես աշխատանքային այցով գտնվում էի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այնտեղ այցելեցինք իրենց լրատվականներից մեկը, ու իմ հարցին, թե ինչ արտակարգ իրավիճակներում, ինչ որ վերահսկողությունը, սահմանափակումները ինչպես են, հա, նայում այդ հարցին, նրանք զարմացան իմ հարցից, որովհետև շատ անսովոր էր իրենց համար, եւ նրանք ասում են, մենք եթե հասկանում ենք, դա սպառնում է երկրի անվտանգությանը, մենք դա ուղղակի չենք հրապարակում, ու շատ ցավով եմ դա արձանագրում, որ մեր մոտ շատ լրատվականներ, հա, առանց հաշվի առնելու դա ինչպես է ազդում երկրի անվտանգությանը, շատ ինչ-որ հատուկ հրապարակումներ են անում, ինչը կարծում եմ, եթե էթիկապես մենք չեն կարողանում դա կարգավորենք, պետք է համաձայնեմ ձեզ հետ, օրենսդրության սահմաններում ձեռնամուխ լինենք եւ կարգավորենք, շնորհակալ եմ։ Այո, հա, Միացյալ Նահանգներում շատ կոշտ է դրած, բայց փափուկ մեթոդներով, հա, եւ շատ ժամանակ չի երևում, ես հիշում եմ դեռ ծոցի պատերազմի ժամանակ որևէ հեռուստաընկերություն իրանք չուներ նկարահանումներ անել, բացի պետանգոնի հատուկ նկարահանման խմբերից, նաեւ ամենտեղ այդ է գործում, եւ մի օրինակ էլ բերեմ, օրինակ մեր մոտ Իգոր ծրագրով շատ լավ լրագրող է աշխատում, կին, որը հայ է, Մոսկվայում էր, հիմա արդեն մի քանի ամիս ամեզ մոտ է, մի բանի վրա շատ է զարմացել, ասում է ձեր լրատվական կայքերում, հեռուստաընկերություններում Ալիվի ելույթները շատ ժամանակ ավելի շատ են, քան ձեր ղեկավարի, ասում աշխարհում ես այդպիսի բան չեմ տեսել, մենք մտածում ենք դրա մասին, չենք մտածում, այսինքն քո թշնամական երկրի
ղեկավարի նարատիվները քարոզությունը մեծ հաճույքով բան ենք անում, տարածում ենք, հետո զարմանում ենք, հետո հիմնվելով իր խոսքերի վրա մենք հետևություններ ենք անում, ինչու՞ չգիտեմ։ Իմ համար դա մի քիչ անհասկանալի է։ Իսկ որ մի բան անհասկանալի է, լուծումները չգիտես ոնց պետք է լինի։ Շնորհակալություն։ Որ մի քիչ շատ խորանանք հասկանալի կդառնա, բայց դա իմիջայլոց